Ձեզ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության հերթական խորհրդարանական քննարկումը Ուրուգվայի Էլ Օբսերվատոր թերթի անդրադարձել Լեոնարդո Բասմաջանի հայդարարությանը։ Ադրբեջանի թալիշ ակտիվիստները գոչ կնեն իրենց հայրենագիտներուն չի մասնակցել հայերութեն փախումներուն։ Մարդի դաշտի վրա վիրավորված է Վահան Բադասյանը։ Սուրյո քրդերը ժխտեր են իրենց մասնակցությունը Արցախի մեջ ընթացող մարդերուն։ Վանի Ակյոլի ջամփողջովին ցամքաձե։ Genesis խումբի համահիմնադիր Փիթեր Կապրիելը դուդուգի մոգական ուժի, հայկական մշակույթի ու պատերազմի մասին։ Հոկտեմբերի 6-ին տեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի Հանրապետության հերթական խորհրդարանական քննարկումը։ Երևանի մեջ անցկացվող նիստին ներկա էին Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը, Արեմադյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը և 7 պատգամավորներ։ Բացակայ էին 13-ը, բացակայությունը մեծամասն պայմանավորված էր Արցախյան պատերազմով։ Խորհրդարանական քննարկման ժամանակ քննարկվեցավ շարք մահարցեր, ներառվեցան գազմագերպչական և կանոնադրական հարցեր։ Վարուն Աբրահամյանը հանդես եկավ ելույթով, պատասխանեց պատգամավորներու հարցերուն, որոնք հիմնականը կվերաբերվին Արցախյան պատերազմին և անոր հանգուցալուծմանը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ նաև հավելեց, որ խորհրդարանի գոմե ուղարգվերը մամլու հաղորդակրություն բոլոր խորհրդարաններուն Արցախյան պատերազմի ներկա իրավիճակի մասին, որտեղ մանրամասնված նկարագրված է իրադրությունը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նիստը դևեց 1 ժամ 45 վայրկյան, որոշվեցավ ամեն 5 շաբթի իրականացնել ասկային ժողով նիստ, հավանական է կումարվի նաև արդահերթ նիստ։ Ուրուգվայի հեղինակավոր Էլ Օբսերվատոր բարբերականը անդրադարձավ վերջերս մեր գայքին տեղադրված գոչին, որը կատարված էր Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջանի գոմե ուղղված միջազգային մեդիա հարթակներուն։ Բարբերականը ամբողջովին հրապարակած է Բարոն Բասմաջանի խոսքը, որտեղ անգթադաբարդ է ադրբեջանա-թուրքական ագրեսիան ընդդեմ Արցախի։ Թերթը լույս կտեսնե Ուրուգվայի մեջ, սակայն մեծ լսարան ունի նաև Լատինական Ամերիկայի և այլ իսպանախոս երկիրներու մեջ։ Ադրբեջանի մեջ բնակվող թալիշ ակտիվիստները մտահոգություն հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին լարվածության սերմամբ և թալիշներուն ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համագարկված չանքերով։ Անոնք հայտարարություն տարածած են, որը հրապարակվել է Facebook սոցիալական ցանցի Թալիշը ստանեչին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ թալիշ ակտիվիստները նշած են, որ պաշտպանելով Կովկասի ժողովուրդներու միջև բարեկամությունն ու եղբայրությունը, կհարկեն միջազգային նորմերը կապված իրեն ճակատագիրի դնորինելու ժողովուրդներու իրավունքի հետ։ Այս հակամարտությունը ռազմական լուծում չունի, քանի որ այդ կհանգեցնե միայն խնդիրներ ու քալիք սերունդներու համար։ Մենք չափազանց մտահոգ ենք Ադրբեջանի իշխանություններու կողմէ թալիշներուն մարդի դաշտ ուղարկելու քայլերով, թալիշներու շրջանին զոհերով և հայերու նկատմամբ ադելություն սերմանելու չանքերով։ Թալիշներու մեծ մասը թշկոհ է այս իրավիճակեն։ Գոչ կնենք Ադրբեջանի կառավարությանը վերջապես վերջ տնել թալիշներու շրջանին ադելությունը սերմանելու քաղաքականությանը։ Գոչ կնենք թալիշներուն չի հանձնվել ադելության քարոշչությանը։ Գոչ կնենք խուսափիլ փախումներուն մասնակցել է։ Մեր պատմության ընթացքին երբևէ հակառակորդ չենք եղած որևէ ժողովրդի և կշարունակենք այս ճանապարհը, նշած են իրենց հայդարարության մեջ։ Մարդի դաշտին վիրավորված է Արեմադյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Մարդական Խաչի ասպետ, Արցախի Միացյալ Հայաստան Գուսակցության նախագահ Վադան Բադասյանը։ Բադասյանը Ադրբեջանի ցանցազերծած պատերազմի առաջին իսկորեն գտնվեր առաջնակի ձին, ինչպես կդեղեկացնեն Բադասյանի մտերիմները, անվիրավորած է գլուխի մասը։ Անոր վիրահատած են Գորիսի մեջ, վիճակը կքնահատվի որպես կայուն ծանր։ Վահան Բադասյանին վիրահատած և տեղափոխած են Երևան։ Հերոս հայրենիքին կմաղթենք շուտապույտ Աբաքինում։ Ադրբեջանի Պետական Անվտանգության Ծառայության այն հայտարարությունը, թե Արցախի շփման քիզի մարդերուն Հայաստանը գօգտագործէ Իրաքեն և Սուրիայեն վարձկաններ, չի համապատասխանի իրականությանը, Ռիա Նովոստին ասած է Սուրիո քրդական ժողովրդավարական միություն գուսակցության ներկայացուցիչ Աբդուսալամ Ալին։ Ավելի վաղ Ադրբեջանի Պետական Անվտանգության Ծառայությունը հայտներ էր, որ ցայնագրեր է վարձկաններու խոսակցություններ, ովքեր մասնակցեր են շփման քիզի ռազմական գործողություններուն։ Ըստ Ադրբեջանի, հայկական գոմը մարդերուն գօգտագործե Իրաքեն և Սուրիայեն եկած վարձկաններուն։ Ըստ Աբդուսալամ Ալիի, Թուրքիային ձերնդուկը լար հայկական գոմը վարձկաններ ներգրավելու քաղափարի առաջխաղացումը, որպեսզի Անկարան կարողանար արդարացնել իր միջամտությունները Ադրբեջանի գոմը և փորձի անդեսել այն աղաղաղփաստերը, որ հայկական բանակի դիմաց այժմ կգրվին ԱԱՊԵԿ-չական խմբավորումներ ադրբեջանական թրոշի ներքո։ Արեմադյան Հայաստանի Վաննա Անկին մեջ գտնվող Ակյոլ լիճը, որը բազմաթիվ թշնադեսակներու հանգրվանն էր, ամբողջովին չորցած ու վերածված է անապատի։ Ակյոլի չորացումով ավարտվել է նաև գենթանիներու գենսական քոյությունը։ Օզալ Քավարեն 30 կիլոմետր հեռավորության ձովի մակերևույթեն 2343 մետր բարձրության վրա գտնվող Ակյոլի տարածքը կգազմե 407 հեկտար։
Այն կհամարվեր վայրի թռչուններու բազմաթիվ տեսակներու, հատկապես ֆլամինգոներու բնակավայր։ Աղի մեծ բարունակություն ունեցող լիճը չորնալե ետք պատվեր է սպիդակով։ Նախորդ տարիներում մասամբ չորացող լիճը այս տարի ամբողջովին ցամքած է, ինչը անհանգստացուցած է շրջանի բնակիչներուն։ Genesis Rakhumpi համահիմնադիր Peter Capriel-ը անդրադարձել է Արցախի սահմանին զավալվող իրադարձություններուն։ Ան Facebook-յան քրարման պատմած է, ինչպես ցանոթացած է Հայաստանին ու անոր մշակույթին, սիրել մարդկանց ճերմությունը ու մեծահոգությունը։ Հայաստանի ինձ ներկայացուց դուդոգի մոգական ուժը, աշխարհի հավանաբար ամենահուզարատ գործիքը։ Ես իսկապես սիրեցի մարդկանց ճերմությունը ու մեծահոգությունը, երաժշտությունն ու մշակույթը, ու դեսներն ու ամենուր թրական դրամատրվածությունը։ Երբ ես Հայաստան էի, ինձ ձենակապերտ ուղեկցեցին, հուշը համալիր, որը գարուցվեր է հիշելու համար 1.5 միլիոն հայերուն, որոնք սպանվեր են թուրքական կառավարության գողմե նշած է ան։ Երաժիշտը գոչերած է քաղաքական և հասարակական գործիչներուն, Բրյուսելին, ՆԱՏՕ-ին և ՄԱԳ-ին միջամտել, որպեսի ավարտվի պատերազմը, քանի թեր ավելի շատ կյանքեր չեն գործընծուցած։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ «Հիմի էլ լրենք» ստեղծագործությունը։ Եվ լրենք մարդիկ ինչ կասեն, երբ մերտեղ քարին կապարաշ խոսեն, չեն ասի թե հայ կարժանի են, այն ստրկական անարգ վիճակի, մեր սուր քաշն ապյած գործեր լավ գիտեն, հիմի եմ լրեն, մեր սուր քաշն ապյած գործեր Սեսաոլովագյան փողջական դարբերը կներկայացված է Արիոմեդյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։